Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում աշխատում է Մարի Նասյանը, բարի երեկո, անցնող օրվա կարևոր իրադարձությունները նախամարոտ։ 22 տարի առաջ, այս օրը, հոկտեմբերի 27-ին ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի ժամանակ իրականացվեց ոչրագործություն։ Նաիրի Հունանյանն իր հանցախմբով ներխուժեց խորհրդարանի դահլիճ ու գնդակահարեց 8 պետական գործիչների։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու խորհրդարանական 3 խմբակցություններն այսօր ազգային ժողովի Բաքում հարգանքի տուրք են մատուցել հոկտեմբերի 27-ի ոչրագործության զոհերի հիշատակին։ Ազգային ժողովում այսօր շարունակվեց հերթական քարորյան նիստի մեկնարկին պատգամավորները նախ 1 րոպե լռությամբ հարգել են 1999 թվականի ոչրագործության զոհերի հիշատակը, այնուհետև անցում կատարել օրակարգային հարցերի քննարկմանը։ Այսօր նաև ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի օր էր, որի ժամանակ կրկին հարցեր էին ուղում հիմնականում վարչապետին։ Հարցերը գրեթե նույնն էին, պատասխանները համարժեք։ Սուրբ Աթոռը մշտապես Հայաստանի կողքին է եղել դժվարին ժամանակներում։ Անցյալ տարին ևս այդ առումով բացառություն չէր, հայտարարել է Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդը, որը հոկտեմբերի 27-ից 28-ը պաշտոնական այցով գտնվում է Հայաստանում։ ՀԱ 1999 թվականին հոկտեմբերի 27-ին Նաիրի Հունանյանն իր հանցախմբով ներխուժեց ազգային ժողով, սպանեց մեր ազգի մեծերին։ Առ այսօր հանրությունը չունի հստակ պատասխան, ովքեր էին կազմակերպիչները և ինչ նպատակ էին հետապնդում նրանք։ 22 տարի առաջ, այսօրը, հոկտեմբերի 27-ին, ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի ժամանակ իրագործվեց ոչրագործություն։ Այս անգամ ոչրագործները ոչ թե Թշնամի ազգի ներկայացուցիչներ էին, այլ հայեր, եթե նրանք կարող են հայ լինել։ Նրանք ներխուժեցին խորհրդարանի դահլիճ ու գնդակահարեցին 8 պետական գործիչների։ Հաբեկությանը զոհ դարձան ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, վարչապետ Վազգեն Սարգսյանը, խորհրդարանի փոխնախագահներ Յուրի Բախշյանը և Ռուբեն Միրոյանը, պատգամավորներ Միքայել Քոթանյանը, Հենրիկ Աբրահամյանը և Արմենակ Արմենակյանը, նախարար Լեոնարդ Պետրոսյանը։ Դատարանը ցմազատազրկման դատապարտեց գլխավոր ոչրագործ Նաիրի Հունանյանին և նրա հանցախմբի 5 անդամներին, 1 անդամ էլ դատապարտվեց 14 տարվա ազատազրկման։ Ճիշտ է, կատարողները հայտնի էին, սակայն պատվիրատուները անհայտ։ Հենց առաջին պահից հանրությունը կասկած անգամ չուներ, որ սա միայն այդ 7 ռոմանտիկների ձեռքի գործը չէ, այլ ունի կազմակերպիչներ, և նախաքննության ու դատաքննության հիմնական նպատակը այդ կազմակերպիչներին բացահայտելն էր, ոչ թե հայտնի 7-նյակին դատապարտելը։ Բայց հանրությունն այդպես էլ չիմացավ, թե ինչու իրականացվեց այս ոչրագործությունը, ովքեր էին դրա կազմակերպիչները։ Ազգը գլխատվեց, և առ այսօր մենք քաղում ենք տեղի ունեցածի պտուղները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ազգային ժողովի այգում մասնակցել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոչրագործության զոհ դարձած պետական և քաղաքական գործիչների հիշատակի արարողությանը։ Վարչապետը ծաղիկներ է խոնարել հուշակոթողի մոտ, հարգանքի տուրք մատուցելով ոչրագործության զոհերի հիշատակին։ Խորհրդարանական 3 խմբակցություններն այսօր ազգային ժողովի Բաքում հարգանքի տուրք մատուցեցին հոկտեմբերի 27-ի ոչրագործության զոհերի հիշատակին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողների հետ զրույցում նշեց, որ գործող իշխանությունն անելու է ամեն ինչ, որպեսզի 1999 թվականի հոկտեմբերի 27-ի պատվիրատուները հայտնվեն ճաղերի հետևում։ Չեմ բացառում։ Ինչի՞ չեմ բացառում։ Իմ կարծիքն է, ես չեմ բացառում։ Ես չեմ բացառում, որ այսօր այն իրավիճակը, որ մենք ունենք, հա, պատերազմի հետ կապված, սկսվել է հենց հոկտեմբերի 27-ին 99 թվականին, որտեղ եթե չլիներ հոկտեմբերի 27, մենք այսօրվան չէինք կա։ Ես պաշտոնյա եմ և ես իրավունք չունեմ
որևիցե հայտարարություն անել, որը որ կարող է իր մեջ մեղադրանք պարունակել եւ կարող է հետագայում նաեւ ազդել իրավական process-ների վրա։ Դրա համար այդ առումով ես կաղապարված եմ, բայց քաղաքական առումով ես արդեն ասացի, որ բնական է հիմնական դերակատարները պատժված են, նրանք գտնվում են բանտում եւ մենք այսօր խնդիր ունենք եւ հարց ունենք հասկանալ պատճառները եւ իրականում այն դրթողները, այն մարդիկ, ովքեր որ այդ ամենից միգուցե քաղաքական, միգուցե ոչ միայն քաղաքական շահեր ունեցել, իսկ այդ մարդկանց շահագրգռվածությունը մեր հանրությունը գիտի։ Եթե Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը ողջ լինեին, մենք այսօր այլ պետություն կունենայինք, անդրադառնալով 22 տարի առաջ այս օրը տեղի ունեցած ոչրագործությանը։ Եռաբլուր զինվորական պանթեոնում լրագրողների հետ զրույցում նշեց ԵԿՄ նախագահ Ազատամարտիկ Սասուն Միքայելյանը. Բոլոր իշխանությունները պետք է անպայման հետողությամբ մտածեն, որովհետև եթե չբացահայտվի շարունակական բաներ տեղի կունենան հետագայում, ցեսուր եկեք չշտապենք, իշխանությունը փոխվի հոկտեմբերի 27-ից եւ դուք բոլոր քաջատեղյակ եք, որ հոկտեմբերի 27-ը տեղ ունեցավ նախորդ իշխանությունների օրոք եւ դա ինչ-որ տեղ մտածելու տեղ էլ է տալիս։ Հոկտեմբերի 27-ի ոչրագործության հետևանքով թուլացել է մեր պետությունը եւ պետականությունը։ Նման գնահատական տվեց Հայաստան Դաշինքի Ծարծվիկ Մինասյանը, նա միաժամանակ հույս հայտնեց, որ գործող իշխանությունը հետամուտք կլինի արդար իրավական գործընթացն առաջ տանելուն։ Այսօրվա վիճակը, երբ մենք նայում ենք, թե ինչ է կատարվում Արցախի հետ, ինչ է կատարվում Հայաստանի հետ, եւս վկայում է այն մասին, որ ամենայն հավանականությամբ խորքային վերլուծության անհրաժեշտություն կա հենց հոկտեմբերի 27-ի եւ նման դեպքերի օտարացին դրսևորումները։ Պատահական չէ, որ բազմաթիվ վերլուծություններում շոշափում է Թուրքիայի դերակատարությունը այդ գործընթացում կամ այլ երկրների հատուկ ծառայությունների, որոնք կարծում եմ շատ ավելի լուրջ վերլուծություններ են պահանջում։ Ազգային ժողովում շարունակվում է հերթական քարորյան։ Այսօր նիստի մեկնարկին падգամավորները նախ 1 րոպե լրությամբ հարգել են 1999 թվականի ոչրագործության զոհերի հիշատակը, այնուհետև անցում կատարել օրակարգային հարցերի քննարկմանը։ Նիստի մանրամասները տեսանյութում։ Ազգային ժողովում շարունակվում է հերթական քարորյան նիստը։ Այսօր նիստի մեկնարկին падգամավորները 1 րոպե լռությամբ հարգեցին 1999 թվականի հոկտեմբերի 27-ին տեղի ունեցած ոչրագործության զոհերի հիշատակը։ Հարգելի գործընկերներ, ուղիղ 22 տարի առաջ այս դահլիճում կառավարության հարց ու պատասխանի ժամանակ տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ի ոչրագործությունը, առաջարկում եմ 1 րոպե լրությամբ հարգել զոհերի հիշատակ։ Վերադառնալով օրակարգին, պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Տիգրան Աբրահամյանը ընթերցեց ազգային ժողովի հայտարարության նախագծի տեքստը։ Հիշեցնենք, որ խորհրդարանական ընդդիմության նախաձեռնությամբ 3 տեղի էր ունեցել հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը եւ սահմանագծման ու սահմանազատման խնդիրները թեմայով դռնփակ քննարկում, որին ներկա էին նաեւ գլխավոր շտաբի պետի տեղակալ Կամո Քոչունցն ու ազգային անվտանգության ծառայության սահմանա պահ զորքերի հրամանատար Արման Մարալչյանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը դատապարտում է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից ահաբեկչական խմբավորումների եւ վարսկաների ներգրավմամբ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված լայնամասշտաբ զինված ագրեսիան, Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների նաև դադարեցումից հետո գերեվարված պատանդարված անձանց նկատմամբ արձանագրվող միջազգային իրավունքի կոկտագույն խախտումները, պատերազմական հանցագործություն համարվող գործողությունները, Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության տարածքների բռնազավթումը, Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների ներխուժումը, շարունակաբար ուժի գործադրումը կամ այն գործադրելու իրավական սպառնալիքները, ձեռնարկել վերջիներից նկատմամբ իրավական պատասխանության ենթարկվելու ուղված գործողություններ։ Շնորհակալություն։
Սրանից զատ ընդդիմությունը պահանջեց նաև ընթացող գործընթացների վերաբերյալ խորհրդարանական տարբեր ձևաչափերով ապահովել հավաստի տեղեկությունների տրամադրումը, ինչպես նաև զինված ուժերի բարեփոխումների և անվտանգային համակարգին վերաբերող հարցերում լինել հնարավորինս հրապարակային։ Նախագծում տեղ գտած այն թեզերն ու դրույթները, որոնք որ վերաբերվում են Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմին, Ադրբեջանի կողմից իրականացված պատերազմական հանցագործություններին, Ադրբեջանի կողմից իրականացված բոլոր անընդունելի քայլերին, հակամարտկային գործողություններին, մենք այդ դրույթների հետ որևէ խնդիր չենք տեսնում, ավելին խորհրդարանական մեծամասնությունը իր բոլոր խողովակներով և գործադիրը բոլոր մակարդակներում պայքարում են նշված խնդիրների միջազգային հանրայնացման և խնդիրների լուծման ուղղությամբ, և այս տեսանկյունից նորից եմ նշում, որ մենք էական խնդիր չենք տեսնում, սակայն հայտարարության մեջ նաև տեղ են գտել ներքաղաքական բովանդակություն ունեցող ձևակերպումներ։ Պատգամավորի խոսքով, թեև նախագիծը ստացել են 3 բավականին ուշ, սակայն փորձել են աշխատել գործընկերների հետ ստանալու նախագծի կոնսենսուսային տարբերակ, որը սակայն չի հաջողվել։ Ըստ իշխանական խմբակցության հայտարարության մեջ տեղ են գտել նաև ներքաղաքական բովանդակություն ունեցող ձևակերպումներ, ընդդիմության քաղաքական նարատիվի մաս հանդիսացող այնպիսի մոտեցումներ, որոնք չեն կարող տեղ գտնել նման հայտարարության տեքստում։ Այսպիսով, հայտարարության նախագծի շուրջ ընդդիմությունն ու իշխանությունը համաձայնության չեկան, արդյունքում իշխող մեծամասնությունը որոշեց չմասնակցել քվեարկությանը։ Հայտարարության նախագիծը չընդունվեց, ստանալով ընդամենը 26 կողմ ձայն։ Դիանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։ Խորհրդարանում տեղի ունեցել նաև ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանը, որի ընթացքում գործադիր մարմնի ղեկավարն ու անդամները պատասխանել են պատգամավորներին հետաքրքրող քաղաքական ու տնտեսական մի շարք հարցերի, ինչպես նաև սահմանագծման ու սահմանազատման աշխատանքներին։ Հայաստանի սահմանապահ զորքերը Փայլասարի հատվածում շարունակում են ծառայություն իրականացնել այն դիրքերում, որտեղ սկսել էին իրականացնել 2020 թվականի դեկտեմբերից։ Այսօր ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հիշեցնելով նաև, որ այդ առիթով ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն է տարածել, իսկ սահմանապահ զորքերի հրամանատարը 3 դռնփակ ռեժիմով նիստում պատասխանել է պատգամավորների հարցերին։ Որևէ դիրքային փոփոխություն տեղի չի ունեցել, և ինչպես 2020 թվականի դեկտեմբերին սահմանապահ մեր ծառայությունը իրականացնում այն դիրքերում, որոնք եղել են նաև նախկինում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև նոյեմբերի 9-ին որևէ հանդիպում նախատեսված չէ, հայտնեց արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, պատասխանելով քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանի հարցին։ Ենթադրվող այդ հանդիպման ու մամուլում առկա այն տեղեկությունների մասին, թե այդ օրը ստորագրվելիք փաստաթղթերը վերաբերելու են սահմանազատմանն ու սահմանագրությանը։ Այդ երկու քննարկված բովանդակությամբ փաստաթղթերի ստորագրում անշուշտ չի նախատեսվում։ Թեպետ արտգործնախարարը տվեց հանրությանը այդ չափ հուզող հարցի պատասխանը, սակայն Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռուստամյանը պնդեց, թե կասկածներ ունի, որ առաջիկայում Հայաստանի համար կենսական նշանակություն ունեցող փաստաթուղթ է նախապատրաստվում, որը չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից, իսկ դրա բովանդակության մասին կարող ենք իմանալ միայն ստորագրումից հետո, թե օդում արկախված և անհայտ բովանդակությամբ փաստաթուղթը, ինչպես և ինչու է կասկածներ հարուցում ընդդիմադիր պատգամավորի մոտ, այդպես էլ պարզ չդարձավ, բայց դե նրան տանջող կասկածները փարատելու համար ամբիոնին կրկին մոտեցավ Արարատ Միրզոյանը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր բոլոր բանակցություններում, բոլոր հանդիպումներում առաջնորդվում է Հայաստանի Հանրապետության և Արցախի շահերի պաշտպանության հանձնառությամբ և մոտիվացիայով, և տարածաշրջանում երկարատև և կայուն խաղաղություն կառուցելու մոտիվացիայով։ Երկրորդ
մեր բոլոր բանակցություններում բոլոր հարցերի շուրջ շնչեցվող ցուցաբերվող մոտեցումները 100%-ով համահունչ են այն մոտեցումներին, որոնք մենք բարձրաձայնում ենք եւ հայտնում ենք հրապարակավ, այս իմաստով որևէ անակնկալ կամ որևէ գաղտնիք չի կարող լինել։ Իսկ Թագուհի Ղազարյանը հետաքրքրվեց սահմանների ապաշրջափակման ու կոմունիկացիաների վերականգնման մասին։ Այս համատեքստում հիշեցնելով վարչապետի այն հայտարարությունը, թե կան ապաշրջափակման տարբերակներ, որոնք կարող են Հայաստանի մեկուսացման պատճառ դառնալ, կամ հակառակը՝ նպաստել տարածաշրջանում խաղաղության հաստատմանը։ Կարծում եմ, որ երբ որ խոսք է գնում միջանցքների մասին, այդ միջանցքային տրամաբանությունները, ընդհակառակը և միջանցքային ռիտորիկան ավելի է խորացնում հակադրությունը և թշնամանքը և թշնամության մթնոլորտը տարածաշրջանում։ Ես կարծում եմ, որ մենք 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետով հստակ արձանագրել ենք, որ տարածաշրջանային բոլոր տնտեսական և տրանսպորտային կոմունիկացիաները բացվում է, պիտի բացվեն, և մենք պաշտպանում ենք այդ տեսակետը։ Կառավարության ղեկավարն ու անդամները պատասխանեցին նաև պատգամավորներին հուզող տնտեսական, ներքաղաքական ու սոցիալական նշանակության մի շարք այլ հարցերի։ Ջանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը այսօր ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ եւս մեկ անգամ անդրադարձավ մամուլում հրապարակվող այն լուրերին, թե նոյեմբերի 9-ին նախատեսվում է հանդիպում Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի միջեւ։ Այս պահին որևէ հանդիպում այդ ֆորմատով նախատեսված չէ։ Միևնույն ժամանակ եւ այս պահին եւ ընդհանրապես պարբերաբար գրեթե մշտական բնույթով քննարկվում են տարբեր ֆորմատներով տարբեր հանդիպումների առաջարկներ եւ ենթադրաբար այդպիսի հնարավոր հանդիպումների արդյունքում գուցե լինի համաձայնեցված որևէ տեքստի հրապարակում, բայց նաեւ անդրադառնալով եղած հրապարակումներին ուզում եմ ասել, որ այդ երկու քննարկված բովանդակությամբ փաստաթղթերի ստորագրում անշուշտ չի նախատեսվում։ Նաև ուզում եմ ավելին ասել, այդ հանդիպումները մեր համար բազմաթիվ կիրառական նշանակություններ ունեն, նախ եւ առաջ եւս մեկ անգամ հնարավորություն կարող են ստեղծել հասցեագրելու հետպատերազմյան ողջ հումանիտար խնդիրների թնջուկը, ամբողջությունը եւ իհարկե առաջին հերթին ռազմագերիների եւ բռնի պահվող քաղաքացիական անձանց հնարավոր շուտափույթ ազատ արձակումը, նաեւ Ադրբեջանի տակ վերահսկողության տակ մնացած տարածքներում Հայաստանի մշակութային ժառանգության հուշարձանների հարցը եւ բազմաթիվ այլ հարցեր։ Ընդդիմությունը շարունակում է մեղադրել իշխանությանը Արցախյան վերջին պատերազմի համար։ Երբ ձեզ զեկուցվեց, որ պատերազմի շեմին ենք ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի ընթացքում, այս հարցն ուղղվեց վարչապետ Նիկոլ Փաշինյանին, իսկ պատասխանը սպասեցնել չտվեց։ Դալիճում խոսվում է Արցախի սուբյեկտայինության նվազման մասին, ես զարմանում եմ, որ դրա մասին Հայաստան դաշինքն է խոսում ընդհանրապես։ Կներեք, դուք եք Արցախին բանակցային սեղանից դուրս թողել։ Դուք եք դուրս թողել 1998 թվականին, եւ դա միջազգայինորեն արձանագրված փաստ է։ Այդ Արցախի, կներեք, որ ասում եք, Արցախի 79%-ը տարածքի վանարած է, օկուպացված է։ 72%-ը։ Բա կներեք, այդ տարածքի 72%-ը, որ ձեր իշխանության օրոք բանակցային սակարկության առարկա էր, ու դուք դրա մասին գիտեք, ինչի ձեն չէիք անում։ Կներեք, էլի պտի ասեմ, որ ձեր խմբակցությունը 2010 թվականին Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքին կողմ էր քվեարկում, որտեղ գրածա, որ Փելասարը այն վերևով անցնում է Հայաստանի և Ադրբեջանի սահմանը, ինչի էիք կողմ քվեարկում։ Դեմ քվեարկեիք, կամ ընդհանրապես ես վերջերս մի քննարկման ժամանակ մեր մասնագետները շատ հետաքրքիր բան ասցին, ընդհանրապես ինչ կապ ունի Ադրբեջանի սահմանը, գրեիք, որ ստեղ շուռնող գյուղնա վարչական սահմանը ավարտվում է Հայաստանի Հանրապետության պետական սահմանին, ինչ եք գրել Ադրբեջանի պետական սահմանը,
Սուլտանք արձագանքի բան վարչապետ, արձագանք բան 79%-ը, տա 30 տարի բանակցել են բանի, որ ոնց վերադարձնեն, դա իմեկ էլ են ասում են 79%-ը, լրություն դա ալիճում, 2%-ը օկուպացված է, մի անգամ հայտարություն արել եք դրա մասին, բա այդ ինչի՞ չեք ասել, բա մեր կարծիքով դավադրությունն է կազմակերպում, որովհետև իշխանությունը բաց այդ ասել է այդ ամեն ինչի մասին, չի ստորագրել, բա մեզ մեղադրում եք ստորագրելու մեջ, ասում եք պատերազմը ինչի չեք կանգնեցրել, բա դուք չգիտեք, որ պատերազմը կանգնեցնելու գիրը այն բոլոր տարածքները վերադարձնելու համաձայնություն տալն էր, ավելի շուտ առաջիկայում փաստերը կբացահայտվեն և կտեսնենք ավելի շուտ կանգնեցրել եք, թե չէ։ Սուրբ Աթոռը մշտապես Հայաստանի կողքին է եղել դժվարին ժամանակներում, անցյալ տարին ևս այդ առումով բացառություն չէր։ Հայտարարել է հոկտեմբերի 27-ից 28-ը պաշտոնական այցով Հայաստանում գտնվող Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդը։ Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ Էդգար Պենիա Պարան երկօրյա պաշտոնական այցով Հայաստանում է։ Հայաստանում Սուրբ Աթոռի նստավայրի առաքելական նվիրակության բացումով նորեջ կսկսվի Հայաստանի և Սուրբ Աթոռի դիվանագիտական հարաբերությունների պատմության մեջ, հայտարարեց Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Փոխանորդի հետ Ռոմի քահանապետերի առաքելական այցերը Հայաստան, ուխտագնացություն առաջին քրիստոնյա երկիր թեմայով երկու նամականիշով գեղաթերթիկի մարման արարողությունը։ Մեզ համար հատկանշական և կարևոր է Վատիկանի հետևողական դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման, նաև տարածաշրջանում երկարատև խաղաղության և կայունության պահպանման հարցում, մասնավորապես Ադրբեջանի կողմից Արցախի դեմ ագրեսիայի օրերին և դրան հաջորդած ժամանակաշրջանում սրբազան քահանայապետի հղած ուղերձները, ինչպես նաև ռազմագերիների անհապաղ ազատ արձակման ուղված կոչերը մեծ նշանակություն են ունեցել։ Հայաստանի արտգործնախարարը և Վատիկանի պետքարտուղարի փոխանորդը ընդգծեցին, որ պատրաստակամ են երկողմ հարաբերությունները խորացնելու քրիստոնեական արժեհամակարգի, պատմական և մշակութային կապերի, նաև միջազգային հարաբերությունների խնդիրների հարցում։ Համոզված եմ, որ այս առաքելական նվիրակությունը Հայաստանի և ընդհանրապես միջազգային հարության համար կլինի տարածաշրջանում կամուրջ ներկառուցելու, առերեսման հնարավորություններ ստեղծելու և արդար և տևական խաղաղության համար նոր ճանապարհներ բացելու խորհրդանիշ։ Մենք հանձնառու ենք հետամուտ լինել, միասին աշխատել հանուն ընդհանուր բարօրության և հայ ժողովրդի համալիր զարգացման։ Արարատ Միրզոյանը նշեց, որ հայ ժողովուրդը շնորհակալ է Հռոմի սրբազան քահանայապետին հայոց ցեղասպանության ճանաչման և ուղերձի համար։ Նա նաև հավելեց, որ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում Արցախի հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգությունը այժմ ոչնչացման վտանգի տակ է։ Առավել կարևոր է հայ գերիներին անհապաղ ազատ արձակելը։ Ադրբեջանը, խախտելով միջազգային մարդասիրական իրավունքը և նոյեմբերի 9-ի հայտարարությամբ իր ստանձնած պարտավորությունները շարունակում է պատանդառության մեջ պահել հայ ռազմագերիների և քաղաքակրթական անձանց, և մենք խնդրում ենք, որպեսզի Սուրբ Հայրը, սրբազան քահանայապետը իր աղոթքներում և իր հրապարակային ուղերձներում մշտապես շարունակի հիշել հայ ռազմագերիներին և շեշտադրել նրանց անհապաղ ազատ արձակման անհրաժեշտությունը։ Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդը այցելել է նաև հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշահամալիր և հարգանքի տուրք մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին, այնուհետև մասնակցել առաքելական նվիրակության պաշտոնական բացման արարողությանը։ Պենիա Պարան վերահաստատեց Սուրբ Աթոռի աջակցությունը Հայաստանի կառավարությանը խաղաղության և զինաթափման, մարդու իրավունքների և կրոնական ազատության հարցերում։ Առաքելական նվիրակության բացումով Վատիկանը ցույց է տալիս հարաբերությունները առավել զարգացնելու, խորացնելու մեր երկու երկրների միջև առկա հոգևոր և մշակութային կապերը սերտացնելու իր պատրաստակամությունը։ Սուրբ Աթոռն առաջինն է պետություններից և միջազգային մարմիններից, որ 1992 թվականին ճանաչեց հայկական ինքնիշխանությունը և Հայաստանն անվանեց առաքելական նվիրակ։ 2021-ից 2022 թվականներին Սուրբ Աթոռը և Հայաստանի Հանրապետությունը նշում են դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը, Սուրբ Հովանես Պողոս II պապի այցի 20-ամյակը։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։
Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանն աշխատանքային այց է կատարել Սաուդյան Արաբիա։ 2021 թվականի հոկտեմբերի 26-ն առանձնահատուկ էջ կդառնա հայ-արաբական և մասնավորապես Հայաստանի Հանրապետություն Սաուդյան Արաբիա հարաբերությունների պատմության մեջ։ Այս աննախադեպ իրադարձությունը միանշանակ շրջադարձային է Հայաստանի միջազգային հարաբերություններում։ Հայաստանի անկախությունից ի վեր մեր երկրի և Սաուդյան Արաբիայի միջև դիվանագիտական հարաբերությունների բացակայության պայմաններում, երբ Հայաստանից որևէ պաշտոնյա երբևիցե չէր այցելել այդ երկիր, Հայաստանի նախագահը կատարեց պատմական քայլ, առաջին անգամ այցելելով արաբական և իսլամական աշխարհում բացառիկ դեր և նշանակություն ունեցող այդ պետություն։ Սաուդյան Արաբիայի մայրաքաղաքի օդանավակայանում Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանին դիմավորել են պետական ամենաբարձր մակարդակով, իդեմս Սաուդյան Արաբիայի արտաքին գործերի պետնախարար Ադել Ալ-Ջուբեյրի, իսկ պաշտոնական արարողակարգի համար Ձայն օդանավակայանում բարձրացվել էր Հայաստանի Հանրապետության պետական դրոշը։ Հայ-արաբական և մասնավորապես Հայաստանի Հանրապետություն Սաուդյան Արաբիա հարաբերությունների պատմության մեջ բացառիկ նշանակություն ունեցող այցի շրջանակում Հայաստանի նախագահն այցելել է ապագա ներդրումային նախաձեռնություն 5-րդ համաժողով, որին մասնակցել են բազմաթիվ երկրների ղեկավարներ, կառավարությունների անդամներ, հայտնի անդրազգային և համաշխարհային խոշոր ընկերությունների ղեկավարներ ու գործարարներ։ Նախագահ Սարգսյանը Սաուդյան Արաբիայի թագաժառանգ փոխվարչապետ, պաշտպանության նախարար Մուհամեդ բին Սալմանի հետ ներկա է եղել համաժողովի բացման արարողությանը։ Հայաստանի նախագահը և Սաուդյան Արաբիայի թագաժառանգը զրուցել են երկու երկրների միջև հարաբերությունները զարգացնելու անհրաժեշտության և դրանց ապագայի շուրջ։ Նշվել է, որ երկու ժողովուրդների միջև պատմական հարուստ առնչությունները լավ հիմք են ապագային միտված միջպետական հարաբերություններ կառուցելու համար։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Սաուդյան Արաբիայից աշխատանքային այցով ուղևորվել է Արաբական Միացյալ Էմիրություններ։ Միջազգային լուրերը դիտեք տեսաշարով։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն սպառնացել է հեռանալ այն բանից հետո, երբ նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը խոստացել է պերսոնա նոն գրատա հայտարարել արևմտյան 10 դեսպաններին, որոնք կոչ էին արել ազատ արձակել բանտարկված բարերար Օսման Քավալին։ Չավուշօղլուն, որը գտնվում էր Հարավային Կորեայում, երբ Էրդողանը հայտարարություն արեց, հորդորել է նրան հետաձգել որոշումը մինչև կառավարության նիստը դեմ արդեմ զրուցելու համար։ Թուրքիայի խորհրդարանը վավերացրել է բանաձևը երկու տարով երկարաձգելու հյուսիսային Իրաքում և Սիրիայում հակաահաբեկչական անդրսահմանային գործողություններ իրականացնելու թույլ տվությունը։ Բանաձևում մասնավորապես նշվել է, որ Թուրքիայի հարավային սահմաններին ռիսկերն ու շարունակվող հակամարտություններից բխող սպառնալիքները շարունակում են աճել։ Այդպիսով հյուսիսային Իրաքում և Սիրիայում թուրքական զինուժը կկարողանա գործողություններ իրականացնել մինչև 2023 թվականի հոկտեմբերի 30-ը։ Իրաքի Դիալայի նահանգում Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման զինյալների հարձակման հետևանքով զոհվածների թիվը հասել է 12-ի։ Ավելի վաղ հայտնի էր հարձակման հետևանքով 6 զոհերի մասին։ 2017 թվականի վերջին Իրաքի իշխանությունները հայտարարել են Ռուսաստանում արգելված Իսլամական պետությունը ահաբեկչական կազմակերպության նկատմամբ տարած հաղթանակի մասին։ Իրաքյան բանակը ժողովրդական աշխարհազորի և միջազգային կոալիցիայի ստորաբաժանումների աջակցությամբ շարունակում է զինյալներից զտումները և ահաբեկչական խմբավորումների քնած բջիջների հայտնաբերման գործողություններն առանձին շրջաններում։ Գերմանիայի իրավապահ մարմինները ծավալուն գործողություն են իրականացնում հյուսիսային Ռենոս-Վեստֆալիայի դաշնային երկրամասում հանցավոր խմբավորման դեմ, որը ենթադրաբար կապված է փողերի լվացման հետ։ Ոստիկանությունը խուզարկություններ է իրականացրել 49 տարբեր օբյեկտներում։ Գործողությանը մասնակցել են հատուկ ստորաբաժանումներ և ֆինանսական հանցագործությունների հետաքննության ծառայությունների աշխատակիցներ։ Ուկրաինայում առաջին անգամ արձանագրվել են կորոնավիրուսային ինֆեկցիայի դելտա շտամի ամենից վտանգավորը համարվող AY4.2 մուտացիայով վարակման դեպքերը։ Ըստ Ուկրաինայի ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի քարտուղարի, վարակման դեպքերը գրանցվել են Տերնոպոլում, Լվովում և մայրաքաղաք Կիևում։ Անվտանգության խորհրդի քարտուղարն գծել է, որ երկիրը թևակոխում է կորոնավիրուսային հիվանդության հերթական պիկային փուլ, ինչով պայմանավորված համաճարակային իրավիճակը լինելու է չափազանց լարված։ Այն բանից հետո, երբ բժիշկները Մեծ Բրիտանիայի Թաքուի Եղիսաբեթ II-ին հորդորել են հանգստանալ, նա չեղյալ է հայտարարել Գլազգոյում կայանալի կլիմայի հարցերով գագաթաժողովին իր մասնակցությունը։ Բրիտանական արքայական պալատից տեղեկացնում են, որ Թաքուին գագաթաժողովի մասնակիցներին տեսաուղերձ է հղել։ Իդեպ վերջին շաբաթում Թաքուին 1 գիշեր բժիշկների հորդորով անցկացրել է հիվանդանոցում, իսկ շաբաթվա ընթացքում օնլայն հանդիպումներ է անցկացրել Բերշկիրի կոմսությունում։ YouTube տեսահոսթինգային ցանցը մասնակի արգելափակել է Բրազիլիայի նախագահի օգտահաշիվը YouTube-ի կանոնները խախտելու համար։ Նրա պաշտոնական ալիքում մեկ շաբաթ հնարավոր չի լինի նոր տեսանյութ հրապարակել։ Նախագահի կողմից տեղադրված վերջին տեսանյութը ևս հեռացվել է, քանի որ այն խախտում է կորոնավիրուսային հիվանդության և պատվաստումների մասին տեղեկատվության տրամադրման կարգը ու պարունակում է ոչ հավաստի պնդումներ։
Իսկ այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում. Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 300,143 դեպք, որոնցից 263,716-ը առողջացած, փաստացի բուժում է ստանում այս պահին 29,007 բուժառու։ Վերջին մեկ օրում կատարվել է 13,696 թեստավորում, որի արդյունքում հաստատվել է 2,074 նոր դեպք, առողջացել է 714 մարդ, մահացել 39։ Այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1,269 է։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով 651 մահվան դեպք է արձանագրվել։ Այսքանն էինք առանձնացրել լրահոսից գլխավոր ժամի համար, վերջում ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, ստուդիայում ձեզ համար աշխատեց Մարի Մինասյանը, կհանդիպենք։